որոնք տեղադրվեցին կառավարության և նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կայքում հասանելի դառնալով տարբեր կառույցներին, ինչպես նաև քաղաքացիներին օրենքով սահմանված ընթացակարգերի պարագայում կիրառման համար, և այժմ ամփոփելով այս աշխատանքը ներկայացրել ենք օրհներքի կատարման կարգը, որը հստակ սահմանում է, թե երբ, որտեղ և ինչ տարբերակով պետք է հնչի Հայաստանի Հանրապետության օրհներքը, որպեսզի ստանդարտի կիրառումը նույնպես ունենա միանշանակ ձևակերպում և դրանից հետո էլ միանշանակ գործածում։ Ըստ էության կարող ենք նշել, որ օրհներքի կատարման կարգը պարտադիր է դարձնում պետական միջոցառումների ժամանակ օրհներքի կենդանի կատարումը, և սա նշանակում է, որ ցանկացած միջոցառումներ, որոնք պլանավորվում են պետական կառույցների կողմից, առավել ևս երբ որ խոսում ենք արարողակարգային միջոցառումների ժամանակ, ապա պետք է նախապես պլանավորել և ապահովել օրհներքի կենդանի կատարման հնարավորությունը, որը կարող է լինել նվագախմբային և երգչախմբային կամ երգչախմբային տարբերակներով։ Կարգավորվում են նաև բոլոր այն դեպքերը, երբ որ օրհներքը կարող է հնչել նաև այլ ոչ պետական կազմակերպությունների և այլ անձանց կողմից անցկացվող հանդիսավոր արարողությունների և միջոցառումների սկզբում, և այստեղ կենդանի կատարումը բնականաբար նույնպես դիտարկվում է, բայց ձայնագրությունների պարագայում պարտադիր է կիրառել այն պաշտոնական ձայնագրությունները, որոնք, ինչպես արդեն նշեցի, հասանելի են։ Հատուկ պետք է ուշադրություն հրավիրեմ ուսումնական հաստատություններում օրհներքի կատարման կարգի վրա, մասնավորապես օրենքը արդեն իսկ սահմանում է, որ մանկապարտեզներում, դպրոցներում և քոլեջներում ուսումնական շաբաթվա սկզբին օրհներքը պետք է հնչի։ Օրհներքի կատարման կարգով հստակեցվում է, որ օրհներքը պետք է կատարվի հաստատության սաների կենդանի ձայնակցությամբ, այսինքն մենք պարտադիր ենք դարձնում, որպեսզի օրհներքի կատարումը ներառի նաև բոլոր անձանց, ովքեր ներգրավված են, և սա ունի շատ կոնկրետ նպատակ, որպեսզի պետական կարևորագույն խորհրդանիշը, ինչպիսին օրհներքն է, դառնա կրթական ամենացածր օղակից, երեխաների ամենաառաջին գիտելիքներից մեկը, որ ստանում են, և ոչ թե ուղղակի տեքստ կամ երաժշտություն, որ լսում են, այլ նաև իրենց կողմից կատարվող մի ծես, որը դառնում է նաև պետության գիտակցման և պետականության զգացման ամրապնդման շատ կարևոր ուղենիշ։ Կարգավորվում է նաև օրհներքի պարագայում ունկնդրողների կամ ձայնակցողների պահվածքը, մասնավորապես որպես կանոն պետք է հոտնկայս իրականացնել օրհներքի ունկնդրումը կամ ձայնակցումը, աջ ձեռքը կրծքին դրված, իհարկե օբյեկտիվ անհնարինության դեպքում պարզ է, որ այս ուրեմն պահանջը չի դիտարկվում, ինչպես օրինակ ֆիզիկական սահմանափակումների դեպքում և օբյեկտիվ այլ անհնարինության դեպքում։ Ըստ էության համառոտ